Բարի երեկո։ Օրերս Արցախում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում տեղի ունեցավ միջազգային գիտաժողով Արցախահայության ազգային ազատագրական պայքար Գյուլիստանից մինչև մեր օրերը վերտարությամբ։ Բավական ներկայացուցչական կազմ էր հավաքել գիտաժողովը, այստեղ զեկույցներով հանդես եկան գիտնականներ, քաղաքական գործիչներ ոչ միայն Հայաստանից եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, այլեւ աշխարհի մի շարք երկրներից, այդ թվում Ռուսաստան, Ֆրանսիա, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Ավստրիա, Բելգիա, Հունաստան, Կիպրոս, Լիբանան եւ այլն եւ այլն։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ այս գիտաժողովի մասնակիցներից երկուսի հետ, նրանք են Ժան Կլոդ դե Ֆոսե, Բրյուսելի խորհրդարանի անդամ են եւ ԱՆԴՐԵ դե ԲՅՈՒՍ, Բելգիայի սենատի անդամ։ Բարի երեկո։ Ոնց է։ Մենք հետևում ենք գիտաժողովի ընթացքին, Հայաստանում շատ կարևորվեց, մեծ նշանակություն տրվեց դրան, ընդհուպ եղավ այսպեսի գնահատական, որ սա պատմական մի իրադարձություն է։ Հետաքրքիր է, ձեզ ինչով էր կարևոր այս գիտաժողովը, ինչն էր այսքան մարդու համախմբել, միավորել։ La première chose c'est que pour nous nous découvrons à la fois une région, un pays et surtout nous découvrons des questions d'avenir liées à cette région et à ce pays. Et des questions qui sont formulées par différentes autorités, des experts, des académiciens et des hommes politiques. Մեզ համար Ղարաբաղի Հանրապետությունը բացահայտում էր, շատ կարևոր էին այս խնդրի շուրջ հնչած գնահատականները։ Գնահատականներ տվեցին տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, սկսած քաղաքագետներից մինչև գիտնականներ, եւ շատ հետաքրքիր էր նրանցից յուրաքանչյուրի տեսակետը։ Առաջին բացահայտումն այն փաստն էր, որ Ղարաբաղում ապրում են հայեր, երկրորդ նրանք ունեն իրենց իշխանությունները ու իրենք են ղեկավարում իրենց երկիրը։ Դա մեծ ազդեցություն թողեց մեր վրա։ Si vous le permettez, je voudrais dire en deux mots. Ես երկու բառով պատմեմ, թե ինչպես եղավ, որ մենք Բելգիայի խորհրդարանականներս որոշեցինք գնալ Ղարաբաղ։ Մենք եղել ենք Թուրքիայում, եւ դա այն ժամանակն էր, երբ ապրիլի 24-ին միջոցառում էր կազմակերպված ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար։ Մենք բացահայտեցինք, որ ցեղասպանության հարցը մինչև օրս լուծված չէ, այն ընդունված չէ Թուրքիայի կողմից, եւ Թուրքիան մերժում է այդ հարցը։ Այնտեղ շատ մարդիկ չկային հավաքված հարգելու ցեղասպանության զոհերի հիշատակը։ Միջոցառման ժամանակ հավաքված մարդկանցից շատերի հետ մենք փոխանակվեցինք հասցեներով եւ հեռախոսահամարներով, որպեսզի մշտապես կապի մեջ մնանք, քանի որ բավականին ազդված էինք։ Երբ վերադարձանք Բրյուսել, խոսեցինք մեր հայ ընկերների հետ։ Նրանք էլ մեզ հրավիրեցին Ղարաբաղ, ինչի արդյունքում կոմել հիմա այսօր այստեղ ենք։ Կազմակերպված համաժողովի ընթացքում մենք շատ-շատ հետաքրքիր բաներ բացահայտեցինք մեզ համար։ Իհարկե, տեղում ավելի լավ ճանաչեցինք, թե ինչ խնդիրներ կան Ղարաբաղում, եւ լսեցինք տարբեր կարծիքներ՝ գիտական, պատմական, տնտեսական։ Ստեղծեցինք մեր անձնական կարծիքը, որը տանելու ենք Բրյուսել, եւ այդ հարցերը դնելու ենք լուրջ քննարկման։ Մինչև ձեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն այցելելը ինչպիսին էր, ձեր իրազեկվածության մակարդակը Ղարաբաղյան հակամարտության հակամարտության վերաբերյալ, գիտեիք երբ, ինչպես, ինչու է սկսվել հակամարտությունը եւ հիմա բանակցային գործընթացը ինչ փուլի մեջ է։ On connaît simplement le nom du Karabakh parce qu'on l'entend de temps en temps par les médias, à la radio ou dans le journal, mais nous ne connaissions peut-être que 1% de ce que nous avons appris là-bas. Իհարկե ոչ։ Մենք գուցեև իմացել ենք Ղարաբաղի մասին լրատվամիջոցներով, սակայն դա 1%-ն է այն ամենի, ինչ մենք տեսանք ինքներս։ Je crois d'ailleurs que c'est un des enjeux, c'est de multiplier les contacts personnalisés entre les pays d'Europe et le Karabakh. Le ministre de la Défense que nous avons rencontré a demandé qu'il y ait davantage d'observateurs. Այնտեղ մենք հանդիպեցինք պաշտպանության նախարարի հետ եւ նա ասաց, որ ավելի լուրջ վերահսկողության ու ուշադրության կարիք կա։ Դուք ինչ-որ բան ունեք ավելացնելու այս առումով, թե՞ չէ։ Mais moi je voudrais dire ceci, c'est que ce que je retiens de ce voyage, c'est que il y a une urgence, une grande urgence à enfin faire reprendre les négociations, les contacts. J'ai l'impression que une guerre pourrait reprendre entre l'Azerbaïdjan qui nous a-t-on dit se réarme massivement grâce à l'argent du pétrole. J'ai aussi été très inquiété par le fait que le rapport de force entre le Karabakh, 150 000 habitants, et le voisin, 9 millions d'habitants, l'esprit revanchard aussi de ce régime militaire. Ինչ զգացինք մենք,
Զգացինք, որ ինչ-որ բան պետք է ձեռնարկվի ու շտապ։ Որքանով որ մենք հասկացանք, Ադրբեջանն այնքան զենք է գնել, որ կարելի է ասել չափը անցել է։ Մենք զգացինք, որ պատերազմը կարող է սկսվել, իսկ այս տարածաշրջանը բավականին զգայուն է։ Et même si on se place d'un point de vue égoïste, ce qui n'est pas mon cas, les Européens, je crois, et c'est ce qu'on va plaider à Bruxelles, ont intérêt à ce que ne recommence pas un conflit armé dans une région aussi sensible, proche de la Syrie, proche de production de pétrole. C'est aussi quelque chose qui peut déstabiliser complètement le commerce international du pétrole. Donc c'est une raison supplémentaire, au-delà mm-hmm. de l'aspect humanitaire, mm-hmm. qu'on ne veut plus d'un problème humanitaire au Karabakh. Գիտեմ, որ շատերը այն կարծիքին են, թե եվրոպացիները եսասեր են եւ ուրիշ երկրներին վերաբերող հարցերին լուրջ չեն վերաբերում, քանի որ իրենց երկիրը չէ։ Սակայն այս հարցին ես այլ կերպ եմ վերաբերում։ Մենք ցանկություն ունենք եվրոպացիների մոտ բարձրաձայնել այն մասին, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը շատ կարեւոր է։ Բրյուսել հասնելուն պես մենք կապվելու ենք Բելգիայի արտաքին գործերի նախարարի հետ եւ պարզաբանելու ենք, թե որքան կարեւոր հարց է սա։ Այս հարցին պետք է լուրջ մոտենալ եւ բարձր մակարդակով բարձրաձայնել հիմնախնդրի մասին։ Քանի որ դուք խոսեցիք զենքի ձեռքբերման սպառազինության մասին, գիտեք, որ հակամարտության կարգավորման մի քանի սկզբունքներ կան եւ այդ սկզբունքներից մեկը ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառումն է։ Ինչպես է Եվրոպան, դուք որպես եվրոպացի գործիչներ, ինչպես եք գնահատում այն իրողությունը, այն փաստը, որ Ադրբեջանի կողմից անընդհատ հայտարարություններ են հնչում հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու մասին։ C'est de fait ce qu'on a aussi entendu là-bas, c'est qu'il y a un surarmement et une escalade. À Bruxelles, il y a l'International Crisis Group qui fait la même analyse en disant que le risque de reprise du conflit est grand du fait précisément d'un réarmement systématique. Je crois que c'est une analyse que nous partageons également. Ադրբեջանը սպառազինված է չափից ավելի, եւ դա կարող են փաստել վերլուծաբանները։ Յուրաքանչյուր պահի այդ զենքը նրանք կարող են կիրառել պատերազմում։ Մենք Ղարաբաղում լինելով ինքներս անհանգիստ ենք այդ առումով։ Ունենք մտավախություն, որ Ադրբեջանը կարող է ցանկանալ զենքով լուծել հիմնախնդիրը։ C'est la raison pour laquelle nous allons plaider pour que le groupe de Minsk reprenne ses travaux et dans la méthodologie puisse aussi impliquer les représentants du Karabakh. Aujourd'hui, le groupe de Minsk parle avec l'Azerbaïdjan, l'Arménie, mais pas les représentants du Karabakh. Nous allons plaider pour que les représentants du Karabakh soient consultés et impliqués. Մենք պետք է կապ հաստատենք Մինսկի խմբի համանախագահների հետ եւ ասենք, որ Ղարաբաղյան իշխանություններին եւս անհրաժեշտ է ներառել բանակցային գործընթացում։ Մեզ համար անընդունելի տարբերակ է, որ Ղարաբաղը բանակցային կողմ չէ, եւ մենք պետք է պահանջենք, որ հաշվի առնվի Ղարաբաղի կարծիքը։ Moi, je voudrais ajouter que l'ère militaire, ça ne pourrait une guerre que aggraver les antagonismes, les haines. Et donc, c'est par la voie de la négociation qu'il faut régler d'urgence ce problème. Ça suppose des deux côtés des concessions mutuelles. Mm-hmm. Ça suppose des échanges de territoires. Ça suppose également le retour de certains réfugiés. Ça suppose des concessions mutuelles. Jusqu'à présent, et ça aussi nous inquiète, on ne sent pas. Mm-hmm. une possibilité de concession. Chacun est arc-bouté sur son bon droit. Et ça, c'est extrêmement dangereux, surtout quand on est face, on vient de le dire, un pays comme l'Azerbaïdjan qui a été humilié militairement et qui rêve de revanche. Donc mm-hmm. il est urgent de trouver des moyens de concession, de dialogue, et de sinon, on va tout droit dans ce qu'on appelle le clash. Ես պետք է ավելացնեմ, որ մեզ համար ամեն ինչ պարզ է. Ադրբեջանը ցանկանում է հարցակվողական դիրք զբաղեցնել. Ես կարծում եմ, որ շատ լուրջ պետք է անցնենք բանակցությունների այլ փուլի, որը գուցե եւ լինի փոխզիջումների հիման վրա։ Դուք հերանեկարային համարում եք ԵԱԿ-ի Մինսկի խմբի ձևաչափով բանակցությունները։ Aujourd'hui, c'est un conflit gelé. La situation apparaît comme étant non évolutive. Donc il faut à un moment donné que les responsables du groupe de Minsk reprennent la main et lancent des initiatives. Donc le problème aujourd'hui, c'est que en l'état, on ne voit plus rien qui bouge. Et donc il faut relancer la négociation d'une façon ou d'une autre.
Նրանք պետք է ավելի նախաձեռնող լինեն հարցը ավելի արդյունավետ կարգավորելու համար։ Նոր ելքեր են անհրաժեշտ փնտրել։ On sait que il y a deux principes qui sont autobloquants aujourd'hui, c'est le principe de la légitimité territoriale d'une part et le principe de l'autodétermination des peuples d'autre part. Երկու կողմն էլ պետք է գնա փոխզիջումների։ Գուցե պետք է գնա մեկ քայլ հետ, որպեսի հարցը լուծել հնարավոր լինի։ Մենք խոսեցինք կարգավորման սկզբունքներից մեկի մասին, այն է ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառումը, եւ այս երկու սկզբունքներ կան, մեկը տարածքային ամբողջականությունը եւ մյուսը ազգային ազգերի ինքնորոշման իրավունքը։ Եվ այս տարիների ընթացքում անընդհատ եւ շարունակաբար փորձ է արվում համատեղել այս երկու սկզբունքները։ Կարծում եք, սրանք իրականության մեջ համատեղելի են, եթե ոչ, ապա ստես որը պիտի լինի կերակա։ Dans toute négociation de paix, il faut faire des compromis et après la signature d'un compromis, il y a des frustrations des deux côtés. Il faut pouvoir être frustré. Il ne faut pas vouloir avoir tout lorsqu'on va négocier. Il faut se mettre un peu à la place de l'autre et vice-versa. Et ce n'est que par des compromis, ce n'est pas à moi choisir, mais déjà reprendre la négociation si le groupe de Minsk convoque déjà les protagonistes en disant, en prenant aussi, comme l'a dit mon ami ԲՅՈՒՍ, les représentants du Karabakh, parce qu'on ne peut pas faire la paix sans eux, puisqu'ils sont les principaux intéressés. C'est absurde de vouloir négocier sans ceux qui sont, le principal problème, entre guillemets, pour l'Azerbaïdjan. Donc il faut qu'ils soient à la table de négociation. Ça nous étonne qu'ils ne soient pas là. Et ça, je pense que c'est une condition sine qua non. Quand on veut faire la paix, on ne peut la faire qu'avec son ennemi, n'est-ce pas? Pas avec quelqu'un qui n'a rien à voir. Donc ils doivent. Իհարկե, զիջումները ցավալի կլինեն, ես դա հասկանում եմ։ Սակայն կողմերը պետք է հասկանան, որ խաղաղության հասնելու ճանապարհը զիջումներն են, եւ ամենակարևոր բանն այն է, որ ոչ ոք չպետք է պատասխանի այն ժողովրդի փոխարեն, որի մասին է խոսքը։ Նրանց կարծիքը շատ կարևոր է։ Միակ բանը, որ անքննարկելի է, դա Ղարաբաղի ժողովրդի պաշտպանվածության հարցն է։ Մյուս հարցերը պետք է քննարկվեն։ Լեմեի Ղարաբաղի հանրապետության մասին ձեր պատկերացումները միայն այս գիտաժողովի շրջանակներով պայմանավորենք, թե դուք հասցրեցիք բոլոր դեպքերում լինել, տեսնել, ծանոթանալ հանրապետությանը։ Nous n'avons pas eu le temps, malheureusement, de découvrir les populations et le pays. Il faut savoir que nous représentons une délégation qui n'est pas une délégation officielle. Nous allons là en tant que parlementaires, mais individuels. Nous ne représentons pas la Belgique ou Bruxelles dans cette démarche. Par contre, nous sommes maintenant autorisés d'alimenter et d'informer nos collègues. Mais nous ne pouvons les informer que sur les travaux de la conférence. Nous n'avons pas pu découvrir le pays. Մեր այցը պաշտոնական չէր ու ցավոք այնքան շատ ժամանակ չունեցանք երկիրը լավ տեսնելու, նաև ժողովրդի հետ ճփվելու համար։ Սակայն պատրաստ ենք Ղարաբաղյան խնդիրն իր ամբողջ լրջությամբ ներկայացնել մեր իշխանություններին։ Ղարաբաղը անվտանգ տեղ է։ À aucun moment nous ne sommes sentis en insécurité, pas du tout, non. Nous avions l'impression d'évoluer dans un environnement sécurisé. Ղարաբաղում մենք ոչ պաշտպանված մեզ չենք զգացել։ Փոխարենը զգացել ենք, թե այդ երկիրը ինչպես կարող է զարգանալ եւ ինչպես է զարգանում։ Լավ, դուք մինչեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն այցելելը գիտեիք ադրբեջանական այսպես կոչված սև ցուցակի մասին, գնային մարտիկ, ովքեր լինում են օտարերկրապետություններից այցելում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, հայտնվում են Ադրբեջանի սև ցուցակում եւ դուք հավանաբար արդեն լրացրել եք այդ շարքը, ձեզ դա չի անհանգստացնում։ Par contre, si les autorités de l'Azerbaïdjan m'invitent ou nous invitent, nous irons. Si on peut jouer un rôle de médiateur, de mettre de l'huile dans les rouages, sans naïveté, mais il n'y a pas à tourner autour du pot. Si on veut faire la paix, je le répète, c'est avec son ennemi. Donc il faut bien à un moment donné parler. Et si nous pouvons nous jouer un tout petit rôle de médiateur, nous serions très heureux. Nous craignons comme la peste une nouvelle guerre qui ferait de nouveau des morts, des atrocités, etc. Donc si on m'invite en Azerbaïdjan, je viens tout de suite. Մենք գիտենք իհարկե դրա մասին, սակայն ոչ վախենում ենք, ոչ էլ մտածում ենք Ադրբեջան գնալու մասին, նույնիսկ հանգստանալու, բայց եթե Ադրբեջանի ղեկավարությունը մեզ հրավիրի, մենք կգնանք, եւ եթե կարող ենք մեր լուման ներդնել խաղաղության կայացման գործընթացում, ապա պատրաստ ենք գնալ ու մեծ սիրով գործը հանձն առնել որպես բանակցողներ։
Չեմ կարծում, թե այդպեսի հրավեր կլինի, մեր ժամանակը սպառվեց, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը, սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Բրյուսելի խորհրդարանի անդամ Ժան-Կլոդ ՖՈՍԵ-ի և Բելգիայի սենատի անդամ Անդրե ԲՅՈՒՍ-ի հետ։ Լավ մնացեք։Այս օրերին Ստեփանակերտը մի յուրօրինակ հավաքատեղ է դարձել մի խումբ անվանի ու հեղինակավոր գիտնականների համար, ինչպես Հայաստանից, այնպես էլ Ռուսաստանից, Ֆրանսիայից, Գերմանիայից, Մեծ Բրիտանիայից, Ավստրիայից, Բելգիայից, Ցունաստանից, Կիպրոսից, Լիբանանից և աշխարհի այլ երկրներից։ Նրանց բոլորին միավորել է Արցախայության ազգային ազատագրական պայքարը Գյուլիստանից մինչև մեր օրերը խորագրով անցկացվող երկօրյա միջազգային գիտաժողովը, որի մեկնարկը տրվեց ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Մասնակիցներին ուղված ողջունի խոսքով հանդես գալով խորհրդարանի խոսնակ Աշոտ Ղուլյանը նշել է. Կարևորում է նման միջոցառման անցկացումը հատկապես տարածաշրջանային արդի զարգացումների ֆոնին։ Խորհրդարանի խոսնակն անդրադարձել է ինչպես Արցախայության ազգային ազատագրական պայքարի 25-ամյա ձեռքբերումներին, այնպես էլ հայ ժողովրդի Արցախյան հատվածի պատմության շրջադարձային հոբելյանական մեկ այլ իրադարձության։ Արցախի պատմական Գյուլիստան գյուղում, որն ի դեպ մինչ օրս բռնազավթված է Ադրբեջանի կողմից Ռուսաստանի և Պարսկաստանի միջև կնքված հաշտության պայմանագրի կարևորության ու դրան հաջորդած զարգացումներին։ Շնորհիվ բացառիկ ինքնակազմակերպվածության Հայաստանի և Սփյուռքի աջակցության մեզ հաջողվեց հաղթահարել մարտահրավերները։ Սա է անցած 25 տարիների ամենամեծ նվաճումը, համազգային այն գիտակցումը, որ ազատությունը և անկախությունը չեն նվիրվում, դրանք ձեռք են բերվում։ Ավելի անվտանգ տեղ, քան Արցախն է, մեզ համար չկա, չի կարող լինել։ Մենք այս ազդակն ենք հղում աշխարհին, աշխարհասփյուռ հայությանն ու մեր բարեկամներին։ Մենք ասում ենք, որ Արցախում վերագտել ենք ազգային արժանապատվություն և ապահովություն, մենք այսօր հեռանկար ունեցող երկիր և հանրություն ենք։ Օրնանքի խոսք եղել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, խոսել է դարեր շարունակ Արցախայության մղած պայքարի մասին, ընդգծելով, որ հարյուրամյակների պատմություն ունեցող պայքարի արդյունքում հնարավոր եղավ 20-րդ դարավերջին հռչակել հայկական երկրորդ պետությունը։ 200 տարի առաջ դաժան ներքին հակադրությունից Արցախ աշխարհը ազատագրվեց պարսկական լծից և միացավ Ռուսաստանի կայսրությանը։ Մենք էինք դիմել, մենք դիմում էինք մեկ պատճառով՝ գտնվել Ռուսաստանում կամ Եվրոպայում նույն հոգևոր մշակութային դաշտում, ապրել նույն արժեքներով, որ մեր հարազատ արժեքներն են։ Եվրախորհրդարանի պատգամավոր Եվրամիություն Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Էլենի Թեոխարոսը բուժքրոշ կարգավիճակով Արցախում էր դեռևս պատերազմի տարիներին, այսօր էլ թարմ են հիշողություններն այդ օրերից։ Հիշեց նաև հույն պատմիչ Ստրաբոնին, ով Արցախի մասին իր աշխատություններում հիշատակել է դեռևս 4-րդ դարում։ Արցախն արժանապատվության, ժողովրդավարության և հպարտության խորհրդանիշ է, և ես այս երկիրը համեմատում եմ նորածին մանուկի հետ, որին ուզում եմ գրկել և գուրգուրել։ Ադրբեջանը դաժան երկիր է և ժողովրդավարության մասին այնտեղ խոսք անգամ չի կարող լինել, իսկ հայերը, որոնք արժանապատվություն ունեն, ուզում են ազատ ապրել, ուզում են ազատություն ձեռք բերել և ապրել արժանավայել կյանքով։ Ադրբեջանը դրան պատասխանեց ռազմական գործողություններով, երկիրը հասրեց ծայրահեղ աղքատության, բայց նույնիսկ այդ պայմաններում Արցախի ժողովուրդը չզիջեց ու պայքարեց մինչև վերջ, և այսօր մենք ուզում ենք մեր հարգանքի տուրքը մատուցել արցախցիներին, բոլորային հայերին, որոնք իրենց կյանքն են զոհել հանուն ազատության։ Ազգային ժողովի ամբիոնիս Տիկին Թեոխարուսն անդրադարձել է նաև ժողովրդավարության ուղին բռնած և նշանակալի հաջողություններ արձանագրած մեր երկրի ձեռքբերումներին ու Ադրբեջանի վարած ագրեսիվ քաղաքականությանը։ Ռուս պատմաբան ու հասարակական գործիչ Ռուսաստանի ժողովրդների հոգևոր միասնություն միջազգային հիմնադրամի նախագահ Գեորգի Տրապեզնիկովը ողջունի խոսքը սկսել և ավարտել է հայերենով. Հարգելի եղբայրներ, թուրքերը դեռևս 1917 թվականին այստեղը Սևայգի էին անվանում։ Մենք երբեք Արցախը չենք ճանաչել որպես իրենց այգի և երբեք էլ չենք ճանաչելու։ Այդ պատճառով էլ հոգևոր միասնության միջազգային ակադեմիան և ազգերի համագործակցության միությունը շնորհավորում են բոլոր հայերին։ Սա իմ հարազատ ժողովուրդն է, այո հարազատ, որովհետև պատերազմի տարիներին ես այստեղ եղել եմ և տեսել եմ, թե ինչպես են հպարտ ու անկախ մարդիկ պայքարում ազատության համար և ձգտում դրան։ Եղել են նաև անդառնալի կորուստներ, բայց նրանք երկնքից նայում են մեզ ու հպարտանում մեր Արցախով։ Շնորհակալություն Ապելյան։ Քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի նախագահ, Պաշտպանության նախարարության ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետ
Հայկ Քոթանջյանի ողջունի խոսքից հետո համաժողովի մեկնարկի կապակցությամբ ներկաներին ողջունել եւ շնորհավորել է նախագահ Բակո Սահակյանը։ Արցախյան հիմնախնդիրը խորությամբ հասկանալու տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացները համակողմանիորեն դիտարկելու եւ հնարավոր զարգացումները ավելի ճշգրիտ կերպով կանխատեսելու տեսանկյուններից երկրի ղեկավարը չափազանց կարևորել է նման միջազգային գիտական միջոցառումների կազմակերպումը։ Նման միջազգային գիտական միջոցառումների կազմակերպումը չափազանց կարևոր է Արցախյան հիմնախնդիրը խորությամբ հասկանալու տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացները համակողմանիորեն դիտարկելու և հնարավոր զարգացումները ավելի ճշգրիտ կերպով կանխատեսելու տեսանկյուններից։ Վերջին ժամանակներս վերահիշյալ խնդիրների շուրջ տարբեր երկրների կազմակերպությունների և գիտահետազոտական շրջանակների կողմից նկատվում է հետաքրքրության հետևողական աճ։ Նման զարգացումը ողջունելի է եւ միանգամայն բնական, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արցախը վաղուց դարձել է համաշխարհային աշխարհակաղակականության կարևորագույն հետաքրքրություններից մեկը։ Հարգելի ներկաներ, հայ ժողովրդի ազատ եւ ինքնիշխան ապրելու ազգային պետականությունը վերականգնելու ձգտումը համաշխարհային պատմության մեջ երևի թե ամենաերկարատև ազգային ազատագրական պայքարներից է, որը 11-րդ դարից Բագրատունյանց Հայաստանի անկումից մինչև այսօր շարունակվում է։ Եվ այս պայքարի ողջ ընթացքում առանձնակի դերակատարություն է ունեցել Արցախը, որը լինելով հայոց անկախ պետականության կանգում մնացած վերջին հենասյուներից մեկը, բավականին երկար ժամանակահատված գլխավորել է հայ ժողովրդի պայքարը, գրանցելով պատմական հաջողություններ։ Բազմադարյա այս պայքարի ընթացքում մենք ստիպված ենք եղել մարտնչել տարբեր զավթիչների և նվաճողների դեմ և անընդհատ փոփոխվող իրավիճակում համապատասխանացնել մեր մարտավարությունը առկա պայմաններին։ Սակայն մեկ բան մնացել է անփոփոխ՝ մեր ռազմավարական գերնպատակը՝ ազատ, ինքնիշխան և հզոր ազգային պետականության վերակառնումը և նրա շարունակական զարգացումն ու ամրապնդումը։ Այդ ճանապարհին մենք տվել ենք բազմաթիվ զոհեր և կորուստներ, մեր ժողովուրդը ենթարկվել է եղեռնի ու ցեղասպանությունների, մեր պատմական հայրենիքը էթնիկ զտումների և աննախադեպ ավերվածությունների։ Այնուամենայնիվ հայ ազգի ոգի մնացել է անկոտրում և 20-րդ դարի վերջին մեզ հաջողվեց իրականացնել մեր համազգային իղձը, վերակառնել հայոց անկախ պետականությունը իդեմս Արցախի և Հայաստանի Հանրապետությունների։ Արդեն մոտ 2 տասնամյակ է, ինչ մենք ապաքինվելով մեզ պարտադրված դաժան պատերազմի վերքերից հարաբերական խաղաղության պայմաններում շենացնում և զորացնում ենք մեր երկիրը։ Ներկայումս Արցախի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության և միջազգային հանրության հետ մեկտեղ աշխատում է 2 կարևորագույն խնդիրների լուծման ուղղությամբ։ Առաջինը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ ու վերջնական կարգավորումն է։ Պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումն այստեղ մնացել է անփոփոխ։ Ուժային ցանկացած տարբերակ անընդունելի է և հղի անկանխատեսելի հետևանքներով։ Անփոփոխ են մնացել նաև մեր մոտեցումները բանակցությունների վերաբերյալ։ Հակամարտության լուսման ամենահուսալի և համապարփակ տարբերակը Արցախի ամիջական մասնակցության բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնումն է և տևական խաղաղության ու կայունության հաստատումը տարածաշրջանում։ Երկրորդ կարևորագույն հարցը Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումն է։ Մեր ժողովուրդը վաստակել է միջազգային հանրության լիիրավ անդամ լինելու իրավունքը քաղաքական, իրավական, բարոյական և պատմական տեսանկյուններից, և այս ուղղությամբ մենք անելու ենք հնարավոր ամեն ինչ։ Մեզ համար հետդարձի ճանապարհ չկա։ Արցախի անկախությունը և անվտանգությունը բացառիկ արժեքներ են, որոնք ենթակա են սակարկության։ Հարգելի բարեկամներ, ավարտելով խոսքս ուզում եմ երախտագիտություն հայտնել միջազգային այս կարևոր գիտաժողովի բոլոր կազմակերպիչներին և նրա մասնակիցներին մաղթել արդյունավետ աշխատանք։ Ելույթի վերջնամասում նախագահ Սահակյանը համոզմունք է հայտնել, որ գիտաժողովն իր կարևոր լուման կունենա աշխարհի տարբեր քաղաքական և գիտահետազոտական հարթակներում ներկայումս քննարկվող թեմաների ուսումնասիրման և լուսաբանման գործում։ Արցախի ազգային և ազատագրական պայքարը Գյուլիստանից մինչև մեր օրերը միջազգային գիտաժողովի բացման հանդիսավոր արարողությունից հետո աշխատանքները շարունակվել են բաժանմունքներում։ Քննարկումների առանցքը Գյուլիստանի պայմանագիրն էր, որի ստորագրման երկարամյակը համընկավ Արցախյան շարժման 25-րդ տարեդարձի հետ։ Զեկուցողները պատմական զարգացումն ամբողջությամբ մեջ են դիտարկել այսօր առկա մի շարք խնդիրների արմատները հենց պատմության խորքերում փնտրելով։
Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանն իմ էր բերել Արևելյան Հայաստանի Ռուսաստանի միասման պատմաքաղաքական նշանակությունը թեմայի շրջանակներում իր արամերժ տեսակետները։ Նա առաջարկում է ոսկե միջին Արցախի համար Գյուլիսանի պայմանագիրը չարյած փոքրագույնը համարելով։ Ընդ որում դրան հասնելու համար իրենց լուման են ունեցել նաև Արցախի մելիքությունները, հիշեցնում է պատմաբանը։ Այդ պայմանագրով Արցախը հայեցի դիմագիծը պապանելու հնարավորություն ստացավ, չնայած այդ ճանապարհ նաև մեծ կորուստներ ունեցավ, նույն ռուսական քաղաքականության արդյունքում։ Պատմաբանը, սակայն, առաջարկում է չթերագնահատել այդ զարգացման դերը։ Մինչ ռուսական մուտքն էլ այս տարածքում հայեր են ապրել, ինչը փորձում են ծուր հայելու մեջ ներկայացնել մեր հարևանները։ Գյուլիստանի հարցության 200 ամյակ, Արցախյան շարժման 25 ամյակ, առաջին հայացքից մի անգամ այն տարբեր այս երևույթները մեկ ընդհանուր գիտաժողովով են անցկացնում։ Խնդիրն այն է, որ այստեղ կա ընդհանուր շղթա, որը գալիս է ինչու՞ չէ վաղ միջնադարից, գալիս է վաճական բարեպաշտից, 5-րդ դարի 2-րդ կեսից, գալիս է Եսայի Աբու Մուսեից, 9-րդ դարի կեսերից, որը հերոսաբար կռվեց արաբների դեմ, այս ամենը գալիս է Արան Շահիկներից, այս ամենը գալիս է Հասան Ջալալյաններից, միջնադարում ազդագրական պայքարում Արցախի ունեցած տեղով ու դերով։ Արցախցիները պայքարել են դեռ մինչև Գյուլիստանի պայմանագրի կնքումը։ Վարան Բալայանն այդ պայքարի դրսևորման ձևերին է անդրադարձել արդեն 1813-1817 թվականների կտրվածքով։ Պիտի նկատենք, որ ազատության համար պայքար արցախահայության դա բյուրեղացել է դարերի ընթացքում և դարձել է գեն։ Այն փոխանցվել է սերնդե սերունդ, հասել է մեր սերունդին, և դրա արդյունքում ես գտնում եմ, որ նաև հաջողություն ենք մենք ունեցել, ազգային ազատագրական պայքարում հաղթանակ ենք կերտել, ստեղծել ենք մեր երկու պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ 1840-ական թվականներից այսպես մի շարժում է սկսվում, այդպիսի շարժումներ արձանագրվել է Վարանդայում, Դիզակում, մանավանդ Զարդանաշերում և Բանազուրում, և ճիշտ է, սրանք սկզբնական շրջանում սոցիալական բնույթ ունեին, բայց քայլ առ քայլ, մանավանդ 1870-ական թվականներից սկսած, այդ շարժումները սկսեց ստանալ ազգային ազատագրական պայքարի բնույթ։ Առաջին բաժամունքի մյուս զեկուցողները ևս տարածաշրջան ռուսական մուտքի հետ կապված զարգացումներին են անդրադարձել։ Գնահատականները միշտ չէ, որ դրական են, ասվածը վերաբերում է և քաղաքական, և ժողովրդավարական, և սոցիալ-տնտեսական ոլորտներին։ Արցախի մասին ամենաշատ ճշմարտությունը հենց ռուսական արխիվներում է հնարավոր գտնել։ Այն, որ նման պարագայում նույն Ռուսաստանում երբեմն իսկ գուցե նաև հաճախ իրականության հետ կապ չունեցող գնահատականներ են հնչում, գիտաժողովի ռուս մասնակիցները բնորոշում են կարճ քաղաքական նպատակահարմարության խնդիր է։ Իսկ դրա լավագույն հակակշիռը 20-ամյակի սահմանը հատած Արցախի Հանրապետության գոյության փաստն են համարում։ Հատկապես հայ գործընկերներից ավելի կտրու գնահատականներ է ակնկալում պատմական գիտությունների դոկտոր Գյորգի Տրապեզնիկովը։ Առավել ևս հայկականության պապանման գործում Սյունիք Արցախ առանցքի դերակատարության մասին։ Ինչ գնով է ձեռք բերվել Արցախի հաղթանակը Սյունիքում և Արցախում։ Մարդիկ գնում էին պայքարի արյան գնով։ Ես այս կոնֆերանսից հստակ գնահատականներ եմ պահանջում։ Թագուհի խորհրդականի տիտղոս և մարդկության դեմ հանցանքների իրավական հարցերի հեղինակավոր մասնագետի համբավ ունեցող Ջեֆրի Ռոբերտսոնն այն համոզմանն է, որ տարածքային ամբողջականությունը հակասում է մարդու իրավունքներին։ Եվ եթե հաշվի առնենք փաստը, որ Լեռնային Ղարաբաղը խորհրդային Ադրբեջանի կազմ է մտել այդ ԽՍՀՄ կենտրոնական իշխանությունների կամայականությամբ, ապա այստեղ մարդու իրավունքների խախտման հազարավոր օրինակների կարելի է հանդիպել։ Միջազգային տարբեր հարթակներում պետք է բարձրաձայնել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի էթնիկ հայ բնակության նկատմամբ իրականացված ճնշումները և բնականաբար պաշտպանել արցախահայության իրավունքները։ ՄԱԿ-ի ներքին արդարադատության խորհրդի անդամն այն համոզման է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ճանաչվի, կարգավիճակի փոփոխություն հնարավոր չէ։ Արցախի ինքնորոշման իրավունքի իրավական ասպեկտի մասին ծավալուն զեկույցում Ռոբերտսոնը ընդգծել է բոլոր այն առանձնահատկությունները, որոնցով տարածաշրջանի մյուս երկրների օրինակով արցախահայությունն իր ճակատագիրը պետք է տնորինի ինքնուրույն։ Միջազգային իրավունքը բավականին առաջ է գնացել, ամբողջականության սկզբունքը չի կարող գերակալինել մարդու իրավունքների նկատմամբ, այս ժողովուրդը բավականին մեծ ճնշման տակ է գտնվել։ Պատմաբան Մոդուս Վիվենդի կենտրոնի ղեկավար Արապապյանը Արցախի միջազգային իրավական կարգավիճակի վերաբերյալ ծավալուն վերլուծությամբ է հանդես եկել։ Եթե մենք խորհրդային Հայաստանին իրավական կարգավիճակ ենք տալիս, ապա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարցը պետք է դիտարկվի ոչ թե մինչ խորհրդայնացում եղած միջազգային պայմանագրերի հիման վրա, այլ դրանից հետո։ Ըստ պատմաբանի, Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի 1920 թվականի փետրվարի 24-ի ազգերի լիգայի խորհրդի որոշման համաձայն,
որտեղ ընդունված փաստաթղթի տակ ստորագրել են Բրիտանական կայսրության, Իտալիայի, Ֆրանսիայի և Ճապոնիայի ներկայացուցիչները։ Այդ փաստաթղթով որոշվեց սկզբունքը, որով պետք է որոշվեին հայ-ադրբեջանական և հայ-վրացական սահմանները, դա ինքնորոշման սկզբունք էր։ Այսօր Ադրբեջանը չունի որևէ փաստաթուղթ, որով Ղարաբաղը պատկանի Ադրբեջանին, դեռ ավելին։ Ազգերի լիգայի փաստաթղթով նաև Դաշտային Ղարաբաղը պետք է անցներ Հայաստանին, սա միակ միջազգային փաստաթուղթն է, որը կարգավորում է այս խնդիրը։ Իսկ մյուսները ներպետական կամ այլ տիպի փաստաթղթեր են զուրկ իրավական ուժից։ Պատմության ընթացքում չի եղել մի որևէ թեկուս կարճատև ժամանակահատված, երբ որևէ միջազգային փաստաթղթով Ղարաբաղի նկատմամբ ամրագրված է եղել Ադրբեջանի տիտղոսը։ Պարզ ասած, Ղարաբաղը երբևէ չի եղել Ադրբեջանի մաս։ Ան եղել է կամ Պարսկաստանի մաս, կամ Ռուսաստանի մաս, կամ Հայաստանի մաս։ Երկրորդ, համաձայն Փարիզի վեհաժողովի հատուկ հանձնաժողովի զեկույցի, Լեռնային Ղարաբաղն առ այսօր կրում է Հայաստանի Հանրապետության տիտղոսը, ավելին Հ տարածքի հատկացված ազգերի լիգայի որոշմամբ տարածքից առ այսօր չաշված Նախիջևանի Հանրապետությունը, Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել Հայաստանի Հանրապետության տարածքից 7-8000 քառակուսի կիլոմետր։ Եվ վերջապես, ցանկացած ձգտում վերահաստատել հարավային Կովկասում Ստալինի կողմից, բոլշևիկյան կուսակցության կողմից գծված սահմանները, դա նշանակում է ստալինյան սկզբունքների հաղթանակ միջազգային իրավունքի նկատմամբ։ Արապապյանը նշեց, որ հարցը կարող է լուծվել միայն միջպետական փաստաթղթի հիման վրա, քանի որ եթե ԽՍՀՄ շրջանում հարցը ներպետական էր, ապա Հայաստանի և Ադրբեջանի անկախացումից հետո այն դարձավ միջպետական։ Արցախում Հայաստան պետականության վերականգնման գաղափարախոսության շուրջ գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի առաջատար գիտաշխատող Հրանտ Աբրահամյանը նույնպես խոսել է. 70 տարի Ադրբեջանի ճիրաններում հայտնված մարզը բազմաթիվ նվաստացումների է ենթարկվել բռնաճնշումների արդյունքում, ավելի քան 1 միլիոն արցախցի հաստատվել է այլ երկրներում խորհրդային Ադրբեջանի կողմից, հետևողականորեն իրականացում է թուրքացման գործընթաց։ Հրանտ Աբրահամյանն իր ուսումնասիրությունը պատմական փաստերով է հիմնավորում։ Ղարաբաղում այսինքն պետք է բնակչությունը թուրքացվել։ Այդ է պատճառը, որ 30-ական թվականներին, եթե Լեռնային Ղարաբաղում եղել է 10 բնակավայր թուրքական, ապա 80-ական թվականներին արդեն եղել է 50 բնակավայր 40,000 բնակչությամբ։ Դրա հենց առաջին արդյունքներից մեկը։ Բաքուն պատերազմ սկսելու իրավունք ստացավ այն պահին, երբ Եվրոպան ճանաչեց Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային սահմաններում։ Ադրբեջանը չի կարող ինքնորոշում հասկացություն ընկալել այն պարզ պատճառով, քանի որ այդ պետությունը երբևէ չի ինքնորոշվել։ Ալեքսանդր Մանասյանի տեսակետն է։ Ակադեմիկոս Սախարովի այցելությունն Արցախ ու Ադրբեջանա-Ղարաբաղյան հիմնախնդրի քննարկումը թեմայով պատմական գիտությունների դոկտոր Նիկոլայ Հովանիսյանը նույնպես ելույթ է ունեցել։ Իսկ լրագրող Դանա Մազալովան էլ կիսվել է շարժման մասին իր հիշողություններով, որ Խոջալու իսպանությունները հենց Ադրբեջանի արյունոտ ձեռքի արդյունք են, հաստատում է նաև լրագրողը։ Դանան այն եզակի լրագրողներից է, ում հաջողվել է 1990 թվականի հունվարին լինել Բաքվում։ Նա այդ օրերին ականատես է եղել հայ ժողովրդի հանդեպ իրականացված հերթական ցեղասպանությանը։